Գոյ և Մալյան թատրոնի դերասան Սամվել Թոփալյանը տան կրտսերն է, երկու քույր ունի։ Ծնողների, քույրերի, ինչպես նաև կնոջ և բալիկների մասին նա սիրով պատմել է Bravo.am-ին։ Դերասանը նաև հետաքրքիր միջադեպ է հիշել, թե ինչպես է կտրվել պատմության քննությունից։ Հայրս Armenian Թոփալյանը խառատ է, 50 և ավելի տարի աշխատել է իր մասնագիտությամբ և այժմ թոշակառու է։ Մայրս Ժանետա Պողոսյանը մաթեմատիկայի մասնագետ է, աշխատում է դպրոցում, հանրահաշվի ու երկրաչափության ուսուցչուհի է, այս շրջանում է առցանց դասեր է տալիս։ Ավագ քույրը Սաղավնի Թոփալյանը ավարտել է Կոմիտասի անվան կոնսերվատորիայի վոկալ բաժինը, այժմ ապրում է Ավստրալիայում, այնտեղի հայ կրկան դպրոցում մանկական երգչախումբ ունի, ամուսնացած է, ունի երկու երեխա։ Միջնեկ քույրս Լուսինե Թոփալյանը ավարտել է Առռո Բաբաջանյանի անվան երաժշտամանկավարժական պետական քոլեջը, դարձյալ վոկալի բաժինը, մանկապարտեզում երգի ուսուցչուհի է, ամուսնացած է, ունի երկու բալիկ։ Ես Սամվել Թոփալյանս դերասան եմ, աշխատում եմ թատրոնում։ Իսկ սկզբանե դիմել եմ ոստիկանության ակադեմիա, բայց չեմ ընդունվել։ Պատմության քննության ժամանակ 89-ից 86 հարց լանգիր գիտեի, բայց ինձ ընկավ այն 3-ը, որոնք չգիտեի։ Դրանից հետո որոշեցի թատերական ինստիտուտ ընդունվել և այդպես հայտնվեցի Արմեն Մազմանյանի կուրսում։ Կինս Սոնադավցյանը ավարտել է Երևանի պետական համալսանի սոցիոլոգիայի ֆակուլտետը, այժմ Երևանի մանկապատանեկան կենտրոնի կրթական հարթակի համակարգողն է։ Երեխաներս Արմենն ու Արփենը դեռ չեն աշխատում։ Արմենը շատ է սիրում մեքենաներ, բոլոր մագնիշներն անգիր գիտի, որոշում է, թե հաջորդ ինչ ավտոմեքենա պետք է գնա։ Իսկ Արփենը նրան այդ պահին ինձ ձեռք է տալիս, դա էլ անում է։